խաղաղությունը մեր ժամանակ էր, բայց այդ ժամանակ էր, օրինակ, Կիրանցի բանն էիք, սուգն էիք լացում, սուգը, Կիրանցը արդեն թաղում էիք անում, մի հատ է սրբազանը հագել էր այն բանի շորերը, այն թաղման շորերը հագել էր, բանը Կիրանցի թաղումն էր անում, խնկարկում էր Կիրանցը։ Կիրանցում եղել է 102 տուն, հիմա կառուցվում է 55 տուն։ Կիրանցը այսօր Խորհրդային Միության ժամանակ կար, ասում են ցուցապակազածելնի բան կար, չէ՞։ Կիրանցը այսօր մեզ համար ցուցադրական, ընդհանրապես ով չի հասկանում, հարց, ասում են լավ չեմ պատկերացնում բանը, էլի, այդ գաղափարախոսությունը, ասում եմ, եկեք գնանք Կիրանց։ Ի՞նչն է իրական Հայաստանը։ Եկեք գնանք Կիրանց։ Բա այս Կիրանցը պարտված Կիրանցն է, այն Կիրանցը հաղթած Կիրանցն է։